ուսանողական կազմակերպության նախագահ Արմեն Հարությունյանին։ Սիրելի հայրենակիցներ, այն մասին, որ անընդհատ հայտարարում են այս իշխանությունները, որ մեր երկիրը դարձել է ժողովրդավարության բաստիոն, ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Դրա վառ ապացույցը աննախադեպ քանակի քաղբանտարկյալների թիվն է։ Երբ սկսվում է ցանկացած մի պրոցես, որի օրինակներ, օրինակ իմպիչմենտի պրոցեսը, սրանք միանգամից հասան նրան, որ կալանավորեցին Դավիթ Համբարձումյանին։ Երբ որ Իմնեմնիմի պոդկաստի հաղորդավարները ուղղակի մեկ պոդկաստի համար կալանավորվեցին, եւ դրան զուգահեռ նաեւ կալանավորվել էր արդեն բարերար Սամվել Կարապետյանը, սրանք նույնիսկ այդ ժամանակ կանգ չառան։ Սրանք նույնիսկ կալանավորեցին սրբազան հայրերին, ինչը ուղղակի անթույլատրելի է։ Այս ամբողջ իրականության մեջ մենք ունենք նաև մի պատկեր, որ մենք ունենք բազմաթիվ ռազմագերիներ, ովքեր որ պահվում են Բաքվում։ Ինչի ուղղությամբ այս իշխանությունները ոչինչ չեն անում։ Այս ամենին զուգահեռ մենք ունենք նաև մի պատկեր, որտեղ որ միջազգային հանրությունը ուղղակի լռում է առ այն, որ մեր երկրում կան այսքան աննախադեպ քանակի քաղբանտարկյալներ եւ բավականին չի անում մեր Բաքվում գտնվող ռազմագերիների վերադարձի համար։ Եւ հաշվի առնելով այս ամենը, մենք որոշել ենք մի գիրք նվիրենք Եվրամիության դեսպանատանը, որը արտացոլում է միջազգային կառույցների լռությունը։ Դա Մարկ Մենսոնի «Թքած ունենալու նուրբ արվեստը» գիրքն է։